Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Առանձնացնում եմ Սամվել Կարապետյանին, որովհետև անձնապես չեմ ճանաչել, և Բագրատ Սրբազանի, և Աջապահյանի կալանավորումը իմ համար անձնական ողբերգություն է այս տիրույթում։ Իսկ եթե իրավական դաշտում ենք քննում, ես մեկ անգամ ևս ուզում եմ այն մարդկանցից, ովքեր այդ գործը քննում են, չգիտեմ, դատավոր են, 7 անգամ մտածեն, նոր որոշում կայացնեն։ Բայց իշխանությունների կողմից, այսպես ասած, հրահանգը արդեն իսկ իջեցվել է, իրենց 7 անգամ մտածել։ Գիտեք, ցանկացած մարդ ստեղծված է Աստծու կողմից և Աստծուն է պատասխանատու իր որոշումների առաջ։ Էնպես որ իշխանությունը ինչ հրահանգ ա տալի, մարդն ա որոշում կայացնում։ Եվ ես չեմ հավատում, որ այնպիսի ճնշում են գործադրում մարդ։ Ի վերջո կարելի ա դիմում գրել, գործից դուրս գալ, եթե ինքը գտնում ա, որ ակնհայտ ապօրինի հրահանգ են իրեն տվել։ Այս բանը մեր հասարակությունից պետք ա վերանա, ընտանիք են պահում, տուն են պահում, երեխա են պահում, այս ձևակերպմամբ։ Վեհարանի վրա հարձակում տեղի ունեցավ օրեր առաջ։ Սա մեր ազգի ամոթն ա։ Սա մեր ազգի ամոթն ա, մենք պետք ա մի հատ մեզ այն որ ասում ա թափ տանք ու հասկանանք, էս ինչ բարոյահոգեբանական վիճակում ենք ապրում, որ կարելի էր այսպիսի, ինչ ասեմ, դեպք ասեմ, գործողություն ասեմ, որին մենք ականատես եղանք, էլի, էս մեկնաբանություն չունեմ։ Ուղղակի այն որ ասում ա, կուզեի, որ սա երազ լիներ և չտեսնեի, որ այսպիսի բան կարա լինի, որ ուժային կառույցի համազգեստով մարդիկ վճռական քայլերով գնան, փառք Աստծու, ինչ որ մի պահի երևի Աստված այն վճռական իր ազդեցությունը ուղարկեց, հետ քաշվեց և մենք առավել մեծ խայտառակությունից խուսափեցինք։ Չնայած դա արդեն իսկ ամոթ ա մեր ազգին։ Ասում են, կանխվել է նոր հոկտեմբերի 27։ Այդտեղ եկեք բոլորս չմտնենք, որովհետև ինչ ասես կարող են ասել, էսա կանխվել ենք, դրա համար եմ ասում, մենք վստահում ենք մեր իրավապահ համակարգին, եկեք վստահենք, չենք վստահում, չենք վստահում, բայց այն որ կանխվել ա, էս արե, թող մանրակրկիտ հետազոտություն անեն, հետաքննեն, բայց ես կարծում եմ, էլի վստահ եմ ու բարձրաձայնում եմ, որ մարդիկ են ձերբակալված, կալանավորված, որոնք, եթե նույնիսկ ինչ որ իրենց անունը միտեղ թղթի վրա գրված ա եղել, այդ մարդիկ այն մարդիկ չեն, որ հանրության համար վտանգ ներկայացնեն և կարելի էր բավարարվել, ասենք, գոնե տնային կալանքով, էլի, հատկապես կանանց մասին եմ ես խոսում։ Կաթողիկոսին վեհարանից հեռացնելու Նիկոլ Փաշինյանի շարունակական նկրտումները։ Ես չեմ քննարկում, չեմ մեկնաբանում ու այդ թեմայի մեջ ես չեմ մտնում, բոլորին է կոչ եմ անում սթափվել ու հետ կանգնել այդ թեմաներից։ Այդ թվում և Նիկոլ Փաշինյանը։ Բոլորին, բոլորին, բոլորին։ Բայց նա քիչ առաջ նորից գրառում է արել, ասում է, որ Կտրիչ Ներսիսյանը իր եղբայրն է, բայց վեհափառը չէ։ Դե, գիտեք, ես մի անգամ, չգիտեմ, հարցազրույցում եմ ասել, թե բանավոր խոսքում, ես հիմա էլ եմ ասում, ես վերաբերվում եմ այս ամեն ինչին, որ Նիկոլ Փաշինյանը հանդես է գալիս եկեղեցու հետ կապված իր հայտարարությունը, որ ոչ թե որպես վարչապետ, որովհետև որպես վարչապետ ինքը չի կարող նման միջամտություններ անել, այլ որպես մեր նման սովորական քաղաքացի, ու այդ հայտարարություններին մենք բոլորս պետք է վերաբերվենք այդպես, ինչպես, ասենք, մի մարդ ինչ որ մի բան կգրեր եկեղեցու մասին։ Որպես սովորական քաղաքացի։ Ես հասկանում եմ, ես իրավաբանները նրան չեն զեկուցում, հասկանում եմ ինչ եք ասում, հա, հասկանում եմ էլի ինչ եք ասում, բայց եկեղեցի աշխարհիկ մարդ հարաբերությունը այդպիսին է, էլի, ինչքան էլ այդ ասածները ճշմարիտ լինեն, դա դրան, դա բարձրաձայնելու, դրա մասին խոսելու ձևեր կան, եղանակներ կան ու ոչ այսպիսին, էլի։ Ես իմ համար Ճիշտ հասկացա՞մ, դատապարտում եք իշխանությունների գործողությունները։ Հե, ոչ թե դատապարտում եմ, այդ բառը մի քիչ սխալ է, դա ասենք տարբեր, ես կոչ կանեի, որ այս չլիներ ընդհանրապես, Դե հիմա եկել է արդեն։ Ես կոչ եմ անում բոլորին հետ քաշվել, այդ թվում վարչապետին, որովհետև սա այն թեման է, որը շատ է նուրբ, մարդկանց շատ նուրբ լարերի է կպչում, եւ անգամ ես գիտեմ մոլի նիկոլականներ, որոնք Վեհարանի վրա ուժային կառույցների գործողությունից հետո գնացել են եկեղեցին պաշտպանել։ Այո, ես անհատներ, որոնց ես ճանաչում եմ, անհատներ, որովհետև եկեղեցին, այսպես որքան էլ որ ասում են գործողությունը ուղղված չի եկեղեցու դեմ, այլ մի քանի մարդկան, մարդը, հասարակ մարդը ընկալում է որպես գործողություն եկեղեցու դեմ։ Էնպես որ ես ոչ միայն դատապարտում եմ, այլ վճռական կոչ եմ անում այս թեման փակել ու անցնել շատ ավելի լուրջ թեմաներ ու խնդիրներ կան, որ այս երկրի առաջ ծառացած են։ Դուք ինչ եք տեսնում սրա հիմքում, ինչ եք տեսնում Նիկոլ Փաշինյանի այս արշավի դրդապատճառները։ Չգիտեմ, անկեղծ ասած չեմ կարողանում հասկանալ։ Ուզում եմ հասկանալ, չեմ կարողանում հասկանալ։ Ոչ մի բան չեմ տեսնում ես, էլի, ոչ մի իմաստ, նպատակ չեմ տեսնում։ Եթե դուք դա հարցնում եք որպես այլ երկրների դեմ ուղղված ինչ-որ գործողություն կամ իշխանության համար պայքար եւ այլն, ես դա էլ չեմ տեսնում, անկեղծ ասած։ Այնտեղից ես իշխանությանը վտանգ երբեք չեմ տեսել, էլի, այդ մարդկանցից։ Շնորհակալություն։